Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000 պլյուս հիմնադրամին։ Բարձրացեք, դուք դիտում եք Հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հունվարի 17-ին և 18-ի առավոտյան Հայաստանի Հանրապետության պետական սահմանի հայ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով պահպանվել է կայուն օպերատիվ իրավիճակ, միջադեպ չեն արձանագրվել։ Ազգային անվտանգության ծառայությունից ստացված տեղեկատվության համաձայն ծառայության սահմանապահ զորքերի պատասխանատվության տակ գտնվող Գորիս Կապան միջպետական ավտոճանապարհի Որոտան Դավիթ Բեկ հատվածում ևս սահմանային միջադեպ չեն արձանագրվել։ Մոսկվայում տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովի ամենամյա մամուլի ասուլիսը, որին հավատարմագրված էր շուրջ 200 լրագրող։ Ասուլիսն անցկացվել է հեռավար։ Ասուլիսին առաջին հարցտվողներից է եղել Շանթ հեռուստաընկերության մոսկովյան թղթակից Վահե Ավանեսյանը։ Գործընկերս հարցրել է նախարարին Ադրբեջանում գտնվող հայ ռազմագերիների Արցախի կարգավիճակի հետ կապված հնարավոր զարգացումների մասին։ Телекомпания Шант Армения. Добрый день, Сергей Викторович, Мария Владимировна, спасибо за возможность. Сергей Викторович, главный вопрос, который тревожит армянское общество, это ситуация, которая складывается с пленными, находящимися в Баку. И этот вопрос не находит своего решения, как мы понимаем. И Բարև ձեզ, Սերգեյ Վիկտորի, Մարիա Վլադիմիրի։ Շնորհակալություն այս հնարավորության համար։ Սերգեյ Վիկտորի, գլխավոր հարցը, որ հուզում է հայ հասարակությանը, այն իրավիճակն է, որ ստեղծվել է հայ ռազմագերիների հետ, որոնք մինչ այժմ գտնվում են Բաքվում։ Ինչպես հասկանում ենք, այս հարցի լուծումը չի գտնվում և ռազմագերիներով Ադրբեջանը շահարկումների է գնում, ու հայկական կողմն իր հույսերն այստեղ կապում է Ռուսաստանի քայլերի հետ։ Ինչ է արվում հայ ռազմագերիների վերադարձի համար և գուցե կա մոտավոր պատկերացում այս խնդրի լուծման ժամկետների ու դրական հանգուցալուծման հարցում։ Своей стороны всех военнопленных, как и была договоренность, выдала, но ответа не последовало. Հայաստան իր կողմից վերադարձրել է բոլոր ռազմագերիներին, ինչպես եւ պայմանավորվածություններ ենթադրում, բայց լիարժեք պատասխանը դրան չհետևեց։ Եվ Սերգեյ Վիկտոր, երկու ճշգրտող հարց, քանի որ ստեղծվել է նման հնարավորություն։ Տեղի են ունենում գործընթացներ, որոնք այդքան էլ չեն տեղավորվում երրակողմ հայտարարությունների սահմաններում, որ ստորագրվել են նոյեմբերի 9-ին եւ հետո նաեւ հունվարի 11-ին։ Կան արդյոք այդ հայտարարություններին կից գաղտնի հավելվածներ, որոնց մասին մեզ դեռևս հայտնի չէ։ Եվ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ինչ առաջ խաղացում կա։ Այս հարցը որքանով է հետաձգվել։ Ղարաբաղում խոսում են, որ Ռուսաստանը բավական խորն է ընդգրկվել հակամարտության հաղթահարման գործընթացում, բավական մեծ օգնություն է ցուցադրում։ Ուստի գուցե եւ քննարկվում է Ղարաբաղի ընդգրկում Ռուսաստանի կազմում այս կամ այն կարգավիճակով։ Նման տարբերակ դիտարկվել է։ Շնորհակալություն։ Такой вариант также предусматривается или нет? Спасибо большое. Ну насчёт военнопленных это действительно обсуждалось, это часть тех договоренности, которые были подписаны в ночь с 9 на 10 ноября. И этот вопрос обсуждался в последующих телефонных разговорах. Ինչ վերաբերում է ռազմագերիների հարցին, ապա այն քննարկվել է այն նոյեմբերի 9-ի պայմանավորվածությունների մասը կազմում։ Հարցը քննարկվել է նաև հետո նախագահ Պուտինի և վարչապետ Փաշինյանի ու նախագահ Ալիևի հետ հեռախոսազրույցներում։ Նաև իմ հեռախոսազրույցներում երկու երկրների արտգործնախարարների հետ։ Այդ հարցը նաև հունվարի 11-ի Մոսկվայում կայացած քննարկումների մաս էր կազմում։ Եթե ընդհանրացնեմ, ապա սկզբում իրոք ավելի շատ խնդիրներ ունեին հայերը։ Այդ ժամանակ հանրաժեշտ էր, որպեսզի երկու կողմն էլ հայերնել ադրբեջանցիներն էլ կազմեին գերիների ցուցակները։ Ադրբեջանը այդ ցուցակները տվեց, դրանք մեծ չէին և բոլոր գերիները ոչ մի անգամից, բայց վերադարձվեցին։ Բոլոր այն մարդիկ, ովքեր նշված էին ադրբեջանցիների ցուցակներում, դրանից հետո ադրբեջանցի գերիների հետ կապված խնդիրներ չծակեցին, իսկ հայկական կողմը ցուցակներ մի անգամից չտվեց, նաև դրանք ամբողջական չէին։ Հետագայում տեղի ունեցավ փոխանակում այն գերիների, ովքեր մասնակցել էին մինչև նոյեմբերի 9-ը տեղի ունեցած գործողությունների։
Հիմա խնդիրը նոյեմբերի վերջի դեկտեմբերի սկզբի իրադարձությունների հետ է կապված, երբ Հադրութի շրջան ուղարկվեց հայ զինծառայողների մի մեծ խումբ, մոտ մեկ շաբաթից նրանք հայտնվեցին գերության մեջ, 62 մարդ։ Ադրբեջանը այդ ժամանակ հայտարարեց, թե քանի որ այդ զինծառայողները այնտեղ են ուղարկվել նոյեմբերի 9-ից հետո, ապա նրանց հարցը պետք է քննարկվի առանձին, այլ ոչ նոյեմբերի 9-ին ընդունված հաստատքի սկզբունքներին համաձայն։ Ամեն դեպքում մենք եւ նախագահ Պուտինը եւ ես մեր գործընկերների հետ շփումներում առաջարկում ենք շարունակել այդ հարցի քննարկումը, որպեսզի այն լուծվի բոլորը բոլորի դիմաց սկզբունքով։ Ես խոսել եմ Հայաստանի արտգործնախարարի հետ, փորձելով ճշտել գերեվարվածների վերջնական ցուցակները, եւ պարզվել է, որ նրանց թիվը 62-ից բավականին մեծ է։ Հիմա մեր զինվորականները հայ եւ ադրբեջանցի գործընկերների հետ շփումներով փորձում են մանրամասն ուսումնասիրել ցուցակները անուն, առանուն եւ հասկանալ, թե որտեղ կարող են գտնվել այդ մարտիկ։ Խնդիրն իրոք առկա, եւ եթե չլինեին մեր խաղաղապահները, ապա երևի այն ավելի դժվար կլիներ լուծել։ Բայց խաղաղապահները անմիջապես հրամանատարի գեներալ Մուրադովի գլխավորությամբ զբաղվում են այդ խնդրով, կապ պահելով իրենց հայ եւ ադրբեջանցի գործընկերների հետ։ Ինչ վերաբերում է ձեր այն հարցին, թե տեղի են ունենում գործընթացներ, որոնք չեն տեղավորվում նոյեմբերի 9-ի համաձայնությունների շրջանակների մեջ, եւ թե արդյոք չկան որևէ գաղտնի փաստաթղթեր, ապա ես անկեղծ ասած այնքան էլ լավ չհասկացա։ Նախ չհասկացա, թե ինչն է, որ չի տեղավորվում նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի համաձայնությունների շրջանակների մեջ։ Նոյեմբերի 9-ի համաձայնությունները, ես կարծում եմ, բավականին արդյունավետ են իրագործվում։ Դա նաեւ նախագահ Ալիևի եւ վարչապետ Փաշինյանի գնահատականն է։ Բացառություն է կազմում միայն ռազմագերիների մասին հարցը, որի պատճառների մասին արդեն նշեցի։ Մնացածը շատ արդյունավետ է իրագործվում, մասնավորապես լուծվում է խաղաղապահների մանդատի հարցը։ Դա իհարկե պետք է լուծվի 3 կողմերի համաձայնությամբ։ Այդ մասին խոսվել է Մոսկվայում հունվարի 11-ին։ Գաղտնի փաստաթղթեր էլ չկան, ես չեմ տեսնում թեմաներ, որոնք կարող են գաղտնի լինել։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին, ապա այդ մասին, ինչպես գիտենք, նոյեմբերի 9-ի փաստաթղթում ոչինչ ասված չէ։ Դա արվել է գիտակցաբար։ Տարածքը, որտեղ գտնվում է ռուսական խաղաղապահ զորակազմը, հանդիսանում է ռուսական խաղաղապահների պատասխանատվության գոտի։ Հենց սրանից ելնելով էլ մենք կառուցում ենք մեր շփումները երկու կողմերի հետ։ Հիմա մշակվում են որոշ տարեր կապված տրանսպորտային հաղորդակցության, մատակարարումների, հումանիտար աջակցության կազմակերպման հետ։ Ինչպես հայտնի է, արդեն մոտ 50,000 հայ է վերադարձել Լեռնային Ղարաբաղ։ Մենք նաև ուզում ենք, որ բացի Կարմիր խաչից, որը վաղուց է այնտեղ գործնեություն ծավալում, միջազգային մյուս կառույցները եւս կարողանան այդ գործընթացներին մասնակցություն ունենան։ Խոսքը ՅՈՒՆԵՍԿՕ-ի, ՄԱԿ-ի փախստականների հարցերով կոմիտեի եւ այլ կազմակերպությունների մասին է։ Նրանք հիմա իրենց առաքելության տարբերակներն են համաձայնեցնում Երևանի եւ Բաքվի հետ։ Այնտեղ հարցեր կան, որոնք կապված են նախև առաջ կարգավիճակի շուրջ եղած հակասությունների հետ։ Քանի որ կարգավիճակի խնդիրն է Երևանի եւ Բաքվի դիրքորոշումներում լուրջ հակասությունների պատճառը, դրա համար էլ 3 ղեկավարների կողմից որոշում կայացվեց շրջանցել այդ հարցը եւ թողնել այն հետագայի համար։ Դրանով պետք է զբաղվեն նաեւ ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահները։ Նրանք արդեն վերակազմել են կապերը կողմերի հետ, պատրաստվում են նորից այցելել տարածաշրջան։ Կարգավիճակի հարցերը հեշտ կլուծվեն, եթե շուտ իրագործվեն Բաքվից եւ Երևանից ինչած հավաստիացումները, որ ամենակարևորը հիմա բնականոն կյանքին վերադառնալն է։ Խոսքը վերաբերում է Լեռնային Ղարաբաղում կողք կողքի ապրած բոլոր էթնիկական եւ կրոնական խմբերին, որոնք պետք է նորից վերակազմեն իրենց խաղաղ համակեցությունը։ Главное сейчас наладить повседневную жизнь всех общин этнических и религиозных, которые в Карабахе сосуществовали и должны восстановить свое мирное добрососедское сосуществование. Անմիջապես հետո Սերգեյ Լավրովին հարց է ուղղել Ադրբեջանի հանրային հեռուստաընկերության լրագրողը։ Նա ասել է, որ Ադրբեջանը բողոք է ներկայացրել հայկական պաշտոնյաների Արցախ այցելության դեմ, ապա հարցրել է, թե ինչու հայ պաշտոնյաները Արցախ այցելելու համար թույլտվություն չեն վերցնում Ադրբեջանից եւ ինչ դիրքորոշում ունեն այս հարցում ռուս խաղաղապահները։ Լավրովը պատասխանել է, որ բոլոր փաստաթղթերում, այդ թվում նոյեմբերի 9-ի, նշվել է, որ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի կապը պետք է ապահովի Լաչինի միջանցքով, որը կլինի ռուս խաղաղապահների վերահսկողության տակ։ Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի կապը ոչ ոք երբեք չի շղթել։ Տասնամյակներ շարունակ բոլոր բանակցությունների ընթացքում երբեք հարց չի դրվել կտրել Հայաստանը Լեռնային Ղարաբաղից։ Եթե մենք համաձայն ենք, իսկ բոլորս դրանում համաձայն ենք, որ Հայաստանի և հայերի և Լեռնային Ղարաբաղի հայերի միջև պետք է կապ լինի, ապա ես չեմ տեսնում շփումներին խանգարելու պատճառներ։ Հայ պաշտոնյաները ներգրաված են Լեռնային Ղարաբաղին հումանիտար աջակցություն ցուցաբերելու գործընթացներում, ինչը ոչ մի բացասական էմոցիաներ չի առաջացնում Բաքվում, ասել է Լավրովը։
Հազգային ժողովն այսօր սկսել է 7-րդ գումարման 6-րդ նստաշրջանի աշխատանքները, օրակարգում ընդգրկված են մոտ 5 տասնյակ նախագծեր, մինչ դրանց անդրադառնալը խորհրդարանը քննարկել եւ մերժել է բացասական եզրակացություն ստացած օրինագծերը օրակարգ բերելու հարցերը։ Այնուհետ падգամավորները հանդես են եկել ելույթներով, ընդդիմությունը քննադատել է իշխանությանը իրականության հետ կապ չունեցող նախագծեր օրակարգ բերելու համար։ Հիմքայլականներն արձագանքել են մեղադրանքներին։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը տեղեկացնում է, որ այսօր պաշտոնական նամակով դիմել է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահներին ու ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրչիկին Ադրբեջանից գերիների վերադարձի ու նրանց իրավունքների պաշտպանության հարցով։ Գերիների վերադարձը պետք է ապահովվի ռազմական գործողությունների դադարից անմիջապես հետո, սա ավտոմատ կիրառման ենթակա միջազգային գործողության համընդհանուր պահանջ է։ Ադրբեջանում արհեստական ձգձգում են հայկական կողմի գերիների ու այլ կերպ ազատություն ունից զրկվածների ազատ արձակումը, չեն հայտնում գերիների իրական թիվը, սա նույնպես մարդու իրավունքների պաշտպանության միջազգային պահանջներին հակասում է, նշել է պաշտպանը իր նամակում, հորդորելով Միսկի խմբի համանախագահներին, բարձրացնելով գերիների ազատ արձակման ուղղությամբ վճռական միջոցներ ձեռնարկելու, խնդրի քաղաքականացումը բացառելու հրատապ անհրաժեշտության հարց։ Ռուսաստանի խաղաղապահ զորախումբը շարունակում է Լեռնային Ղարաբաղի տարածքում խնդիրների կատարումը, ինչպես տեղեկացնում են Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունից, ռուս խաղաղապահների կողմից 27 դիտակետերում իրադրության շուրջօրյա մոնիթորինգ և ռադաթարի ռեժիմի պահպանման վերահսկողություն է իրականացվում։ Ռադաթարի ռեժիմը պահպանվում է շփման գծի ողջ երկայնքով, մեկ օրում ապահովվել է Հայաստանի տարածքից 189 փախստականների անվտանգ վերադարձը Լեռնային Ղարաբաղ։ 2020 թվականի նոյեմբերի 14-ից Լեռնային Ղարաբաղի նախկին բնակության վայրը վերադարձել ընդհանուր առմամբ 49827 մարդ։ Հումանիտարականազերծման կենտրոնի կողմից մեկ օրում մաքրվել է 21 հեկտար տարածք եւ 4 կիլոմետր ճանապարհ, 32 շինություն հայտնաբերվել եւ դուրս է բերվել 193 պայթունավտանգ օբյեկտ։ Ընդհանուր առմամբ 2020 թվականի նոյեմբերի 23-ից չպայթած զինամթերքից մաքրվել է մոտ 551 հեկտար տարածք, ավելի քան 205 կիլոմետր ճանապարհ, 783 շինություն, այդ թվում 25 սոցիալական նշանակության օբյեկտ։ Հայտնաբերվել եւ վնասազերծվել է 23723 պայթոցիկ առարկա։ Նամբեո համաշխարհային բազայի տվյալներով 2021 թվականին երկրների անվտանգության վարկանշային աղյուսակում Հայաստանը զբաղեցրել է 11-րդ հորիզոնականը 135 երկրի ցանկում։ Ըստ հրապարակված տվյալների, Հայաստանը նախորդ տարվա համեմատությամբ 2% անկում է գրանցել։ Հարևան երկրներից Վրաստանը զբաղեցրել է 10-րդ հորիզոնականը, Ադրբեջանը 32-րդ, Թուրքիան 51-րդ, Իրանը 88-րդ հորիզոնականը։ Անվտանգ երկրների առաջին երրյակում են Կատարը, Թայվան ու Արաբական Միացյալ Էմիրությունները։ Ռուսաստանում սկսվում են կորոնավիրուսի դեմ զանգվածային պատվաստումները։ Պատվաստվել կարող են ցանկություն ունեցող բոլոր բնակիչները։ Զանգվածային պատվաստումներ սկսելու համապատասխան կարգադրությունը երկրի նախագահը տվել է անցյալ շաբաթ։ Մարդիկ կարող են անվճար պատվաստվել գրանցված երկու պատվաստանյութերից մեկով՝ դրանք են Սպուտնիկ V-ն, որը մշակել է Գամալեայի անվան ինստիտուտը, և Էպիվակորոնան, որը մշակել է Վեկտոր գիտական կենտրոնը։ Երկրում պատվաստումները սկսվել էին դեկտեմբերի 10-ից, սակայն պատվաստվել կարող են բժիշկները, ուսուցիչները և քրոնիկական հիվանդություններ ունեցող անձինք։ Նշվում է, որ մինչև հունվարի վերջ շրջանառության մեջ կդրվի հակակորոնավիրուսային պատվաստանյութի մոտ 2 միլիոն դեղաչափ։ Աշխարհում կորոնավիրուսով վարակման հաստատված դեպքերի թիվը գերազանցել է 95 միլիոն, այս մասին են վկայում Ջոն Հոփքինսի համալսարանի տվյալները։ COVID-19-ի դեպքերի մեծ մասը հայտնաբերվել է Միացյալ Նահանգներում, այդ երկրին հաջորդում են Հնդկաստանն ու Բրազիլիան։ Պանդեմիայի ողջ ընթացքում մահացել է ավելի քան 2 միլիոն մարդ, ապաքինվել շուրջ 52 միլիոնը։ Իսկ Հայաստանում անցած մեկ օրում կորոնավիրուսի դեպքերի թիվն աճել է 90-ով, հասնելով 164676-ի, գրանցվել է հիվանդությունից մահվան եւս 6 դեպք։ Այսպիսով կորոնավիրուսային հիվանդությունից մահացածների ընդհանուր թիվը հասել է 2998-ի, եւս 729 վարակագիր մահացել է այլ պատճառներով։ Նախորդ օրվա համեմատ հիվանդությունից բուժվածների թիվն ավելացել է 292-ով եւ հասել 153064-ի, այս պահին Հայաստանում բուժվում է 7885 մարդ։ Վարչապետի որոշմամբ Արսեն Թորոսյանը նշանակվել է Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավար։ Մինչ այդ վարչապետի առաջարկությամբ հանրապետության նախագահը Արսեն Թորոսյանին ազատել էր առողջապահության նախարարի պաշտոնից։ Հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը, հանրապետության նախագահը Անահիտ Ավանեսյանին նշանակել է առողջապահության նախարար։ Հիշեցնենք, Անահիտ Ավանեսյանը 2018 թվականի մայիսից զբաղեցնում էր առողջապահության նախարարի տեղակալի, իսկ 2020 թվականի մայիսի 11-ից առաջին տեղակալի պաշտոնը։
Այսքանն էին այժմի լուրերը, կհանդիպենք ժամը 20-ին առայժմ։Բաժանորդագրվելով Շանթ Digital TV-ին, ձեր վճարած գումարի 25%-ը կնվիրաբերվի զինծառայողների ապահովագրման 1000+ հիմնադրամին։